Հոկտեմբերի 14-ի լույս 15-ի գիշերը Ղարաբաղի ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում հակառակորդի կողմից հրադադարի պահպանման ռեժիմը խախտվել է շուրջ 20 անգամ, որի ընթացքում տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակներից հայ դիրքապահների ուղղությամբ արձակվել է ավելի քան 420 կրակոց։ Հյուսիսային և հյուսիսարևելյան ուղղությամբ ադրբեջանական զինուժը կիրառել է նաև SVD տիպի դիպուկահար հրացաներ 60 կրակոց։ Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը հետևել են հրադադարի պահպանման ռեժիմին և անհրաժեշտ քայլեր ձեռնարկել մարտական դիրքերի պահպանությունը հուսալիորեն կազմակերպելու համար։ Հոկտեմբերի 15-ին ժամը 8:40-ի սահմաններում հակամարտ զորքերի շփման գծի հարավային ուղղությամբ տեղակայված զորամասերից մեկի պահպանության տեղամասում դեռևս չպարզված հանգամանքներում մահացու հուրազենային վիրավորում է ստացել զինծառայող 1997 թվականին ծնված Վահագն Գագիկի Վիրաբյանը։ Դեպքի մանրամասները պարզելու համար կատարվում է քննություն։ Ստեփանակերտ Կարմիր շուկա ճանապարհահատվածում հիմա վարորդները երթևեկում են առանց հատուկ հմտություններ օգտագործելու։ Ջրափոսերն ու սողանքից առաջացած իջվածքներն այլևս անցյալում են։ Որոշ տեղերում վիճակն այնքան էր անմխիթար, որ մասնագետները ստիպված էին հիմնովին վերակառուցել։ Քարավանընկերությունը դա իրականացնում է նոր սերնդի տեխնոլոգիայով։ Արդյունքում օգտագործվում է նաև նախկին ասֆալտեծածկը, բայց արդեն նորացված։ Ճանապարհի որոշ հատվածներ շատ վատ վիճակում էր գտնվում, դա նոր տեխնոլոգիայով RM-ով վերամշակել ենք ճանապարհը, նորից նրա վրա ասֆալտ ենք արել։ Հին ասֆալտը վերամշակում ես, ցեմենտը լցնում ես, ինքը իր այդ տեխնոլոգիան իր մեջ շաղախում է ու բետոն է դառնում։ Այնուհետև այդ բետոն չորանալուց հետո ասֆալտ է սանում։ Քաղաքաշինության նախարարության մասնագետների գնահատմամբ կապիտալ վերանորոգման անհրաժեշտություն կար նաև Շուշի Ստեփանակերտ ավտոճանապարհին։ Հենց դա է պատճառը, որ որոշ տեղերում շինարարները չեն բավարարվել կարկատաններով։ Քաղաքաշինության փոխնախարարի խոսքով այս ուղղությամբ նախատեսված է ճանապարհի մոտ 2 կիլոմետր հիմնովին վերակառուցում։ Պավել Նաջարյանն աշխատանքների որակից գոհ է։ Աշխատանքները կատարվում է շատ բարձր որակով, ասֆալտի որակ հենց այսօր էլ նայեք, շատ բարձր որակի ասֆալտա։ Ընդհանրապես այս տարի բոլոր ասֆալտի գործարանները կատարել են շատ որակով ասֆալտապատումներ։ Իրանց որակ ասֆալտի շատ բարձր է, լավ է։ Նույնիսկ Հայաստանից են ստուգում և գալիս այն եզրակացության, որ մեր արտադրած ասֆալտի շատ որակով։ Ներ հանրապետական ճանապարհներից բացի այս օրերին լայնածավալ աշխատանքներ են տարվում նաև մայրաքաղաքում։ Ասֆալտապատվում է Ստեփանակերտի Առաքելյան փողոցի Սարի լանջ տանող հատվածը։ Կապալարու ընկերության ներկայացուցիչը վստահեցնում է, աշխատանքները կազմակերպում են ճանապարհաշինական նորմերը պահպանելով։ Աշխատանքները սկսվել է Գարնանից, կատարվել են Կոյուղու անցկացում, կատարվել է Սելավատարի անցկացում, Մայթեզրերի կառուցումը կատարվել, հիմա կատարվում է այս պահին խճապատման աշխատանքները ավարտվել են, կատարվում է խոշորատիկ ասֆալտբետոնային ծածկի կառուցման աշխատանքներ։ Մոտավորապես 800 մետրի չափով է աշխատանքները, կավարտենք 10 օրից, կախված եղանակային պայմաններից։ Սարի լանջ տանող ճանապարհի մնացած հատվածը վերջերս խճապատվել է Արցախուղի ընկերության ուժերով։ Այս տարի պետական միջոցներով ասֆալտապատվում է նաև Չարենց փողոցն ամբողջությամբ։ Քաղաքաշինության նախարարությունն այսպես փորձում է բարեկարգել մայրաքաղաքի այն փողոցները, որտեղ շինարարական միջամտությունն անհետաձգելի է։ Խոսքը Իսակովի 4 հասցեում գտնվող այդ երկար շենքն է և Վազգեն Սարգսյան 25 այդ բակը։ Այդքանը այս տարի փաստորեն անելու են։ Կապալարու ընկերությունները նախատեսում են աշխատանքներն ավարտին հասցնել առաջիկա 20 օրերին, քանի դեռ եղանակները շինարարության համար բարենպաստ են։ Նարեկ Սահակյան, Բենիկ Ղարախանյան, օր։ Հաշմանդամային սպորտը նպաստում է հաշմանդամներին հասարակության ինտեգրմանը։ Սպորտային միջոցառումների շնորհիվ նրանց հնարավորություն է տրվում շփվելու, բարեկամանալու մասնակիցների հետ։ Հաղթանակն այս պարագայում գլխավոր նպատակը չէ, բայց հաղթողին հատուկ ձգտումն արտնասնելու համար ջանք ու եռանդ է հարկավոր։ Բավականին լուրջ սահմանափակումներ ունեցող մասնակիցների համար սա ոչ միայն փորձություն է, այլև հնարավորություն սեփական ուժերը փորձելու և արտահայտելու։ Անկեղծ ասած, մեր նպատակը ոչ միայն սպորտն է, այլ նաև, որը որ մենք շատ կարևորում ենք, ինտեգրում այս մարզիկների հասարակության հետ, որպեսզի հասարակությունը տեսնի, ճանաչի իր մասնիկին, որոնք ներկայացնում են այս մասնակիցները, ու նպատակը հենց նրանց իրար ճանաչելն է, հետո հասարակությունը նրանց ճանաչելն է,
եւ մենք կարեւորում ենք որ այս սպորտաձևը ընդգրկում է այն մարզիկներին որոնք ունեն բավականին լուրջ խնդիրներ։ Բոչյան գնդերով խաղի տեսակ է, որը խաղում են համապատասխան նշագծումով։ Սեփական գնդակը նշանակետին հնարավորինս մոտ շփրտող մարզիկը հաղթանակ է բերում թիմային կամ անհատական մրցապայքարում։ Մասնակիցներն էլ ոչ միայն ստորին, այլ նաև վերին վերջույթների խնդիրներ ունեն։ Մարզաձևն էլ Արցախում տարածելուն կրթության, գիտության եւ սպորտի նախարարությունն է աջակցում։ Ուսուցիչը դալի որ ուշադրության կենտրոնում են պահում աշխանհամային սպորտը։ Մի քանի անգամ աջակցություն ստացել մեր սպորտային կոմիտեից, դիվալպային աջակցություն են ստանում կրթության, գիտության եւ սպորտի նախարարության կողմից, որը որ ողջունել է, որտեւ անգամ հարևան երկրներում եւ Հայաստանում միշտ չի որ հաշմանդամային սպորտը կամ հաշմանդամային միջոցառումները աջակցություն են գտնում։ Երևանի բարի մամա թիմից փոքրիկ Ալլան ստորին վերջույթների անշարժություն ունի։ Նման մրցաշարի էլ առաջին անգամ է մասնակցում։ Բարերը կանոնավորել նրա մոտ այնքան էլ լավ չստացվեց, հուզված էր։ Փոխարենը մրցաշարին է լավ պատրաստվել։ Ի տարբերություն փոքրիկի Ռոբերտը նման մրցաշարերի մասնակցելու փորձ ունի, գրեթե բոլոր մասնակիցներին ճանաչում է։ Ես առաջին անգամ եմ նման մրցաշարի մասնակցում, ուզում եմ հաղթեմ։ Դժվարը, որովհետև սաղեն իրանց թերությունն են գա ախր, բայց դե հաճելի է, լի ախր, հավաքում են, սա Հայաստանից ինչքան համարյա ինչքան աշխատանք կա հավաքում են, ամեն տարի հավաքում են, իրար տեսնում են։ Մրցաշարի մասնակցել են Արթիկի, Ստեփանավանի, Երևանի եւ Ստեփանակերտի թիմերը։ Վաղը հայտնի կդառնան հաղթողները թե թիմային եւ թե անհատական պայքարում։ Արություն Մկրտչյան, Աշոտ Գասպարյան, օր